Փաշինյան նախ խնդրեի անդրադառնալ վերջին օրերի տեղեկություններին Իրանաշենքին կապված, կա տեղեկություն, որ արդեն քարտեզում փոխվել է Google-ի Իրանաշենքի անվանումը, դուք քաղաքացիներից մեկի հարցին պատասխան թե ինչն եք հանձնելու առաջիկայում, ասում եք երկու գյուղ նշեցիք ադրբեջանական անուններ տալով, երրորդը չասեցիք հավանաբար նկատում էիք Իրանաշենը, ճիշտ են արդյոք տեղեկությունները, դուք ավելի վաղ ասում եք, որ այսպես կոչված անկլավների հանձնման համար չկան իրավական հիմքեր, եթե ճիշտ են այդ տեղեկությունները, որ առաջիկա Իրանաշենը հանձնվելու է, ինչ իրավական հիմք եք դուք հանել ջրի երես, ինչի հիման վրա է դա տեղի ունենալու, եւ կխնդրեի անդրադառնալ ձեր վերջին հայտարարությանը մարդկանց հացադրում անելու, թե ինչու չեք զոհվել, դիմախոսներն ասում են, որ ձեր դերը պետք է լիներ ոչ թե մարդկանց հարցնել ինչու չեք զոհվել, այլ ամեն ինչ անել, որ երկիրը զերծ մնար պատերազմից, հայ ժողովուրդը չզոհվեր, ինչու եք դուք նման հայտարարության, ասում եք դուք արյուն եք միշտ ուզում, մինչև արյուն չեք տեսնում, չեք հանգստանում եւ ընդհանրապես ձեր դերը որն է, ասում են մեր թշնամիներն են ցանկանում, որ մենք զոհվենք, բայց որ Հայաստանի ղեկավարը հայ ժողովրդի կհարցնի ինչու չեք զոհվել, նման բան պատմության մեջ մարդիկ չեն տեսել, շնորհակալություն։ Հայաստանի ղեկավարը հայ ժողովրդին չի հարցրել ինչու չեք զոհվել, Հայաստանի ղեկավարը Ղարաբաղի պսևդոէլիտայի ներկայացուցիչներին է հասցրել ինչու չեք զոհվել։ Շատ կոնկրետ շրջանակ մարդ, եթե անհրաժեշտություն լինի, այդ մարդկանց ցուցակը կարելի է ճշգրտել։ Նրանք, ովքեր իրենց անվանում են Ղարաբաղի խորհրդարանի անդամ, նրանք, ովքեր իրենց անվանում են Ղարաբաղի, չգիտեմ, ինչ սեկտորի անդամ։ Այդ մարդիկ գնացել են, սահման մի հատ կրակել են։ Ոչ միայն չեն կրակել, երբ որ ասում են փախածները, ես դրանց նկատի ունեմ, փախածներ ասելով։ Նկատի ունեմ Ղարաբաղի քաղաքական պսևդոէլիտայի եւ հանրային պսևդոէլիտայի, ովքեր եկել են, ընդ որում 2023 թվականին իրանք ինձ մեղադրում են, ասում են սահմանները փակել են, որ մենք չգնանք Հայաստան։ Հիմա եկել են Հայաստան, ասում են Ղարաբաղի հարց։ Ինչ Ղարաբաղի հարց։ Ես շատ հստակ ասել եմ, խոսքս վերաբերվում է Ղարաբաղի պսևդոէլիտայի ներկայացուցիչներին եւ այդ հարցը շատ լեգիտիմ հարց է գնացել։ Ով է գնացել կանգնել, կռվել զինվորի կողքին։ Դրանց մի մասն էլ փախել են մեր զինվորներին, թողել են մենակ։ Շատ լեգիտիմ հարց է, պատերազմի սկսելուց ժամեր անց 50 կիլոմետրանոց շարասյունի մեջ ովքեր էին։ Քանիսը եկան մնացին Հայաստանում, քանիսը հետ գնացին։ Հետ գնալիս է քանիսը հայտնվեց առաջնագծում։ Այսինքն այդ ինչ է։ Այդ ինչ մի հատ բան է, տենց անձեռնմխելիություն է ձևավորվել, որ պետք է չասվի այս բաները։ Պետք է ասվի։ Իհարկե պետք է ասվի եւ այո ասում եմ, պետք է բացատրություն տան։ Սամվել Շահրամանյանից սկսած մյուսներով ավարտած։ Դուք հարց եք տալիս, առաջին հարցը։ Ձեր հարցը հենված է երկու բազիսային դրույթի վրա, երկուսն է սուտ է։ Առաջինը, որ Google-ում որևէ անուն է փոխվել, Google-ի գոյության ողջ ընթացքում այդ անունը եղել է այդտեղ, սկսենք այդտեղից, ողջ ընթացքում։ Այսինքն Google Maps-ը կամ Google Earth-ը ինչքան գոյություն է ունեցել, այդ անունը այդտեղ է եղել։ Այլ բան, որ ոմանք նոր են նկատել դրան ասել։ Երկրորդը ասում եք քաղաքացու հարցինի պատասխան դուք ասցիք հանձնում եք, չգիտեմ ինչ։ Երկրորդը սուտ է։ Հասկանում եք, այդ կուլտուրան, որ կարելի է նույնիսկ ուղիղ եթերում հնչածը դարձնել սուտ, այդ կուլտուրայի մասին դուք պետք է խոսեք։ Ասում եմ դուք սուտ եք ասում, սուտ։ Ձեր հարցը տալիս եք, որ լրատվամիջոցից եք դուք։ Այո, ոչ մի զարմանալի բան չկա։ Այդ
Ասում եմ դուք սուտ եք ասում, այն ինչ որ դուք ասիք, ձեր հարցի երկու բազային դրույթը սուտ է, իսկ ընդհանրապես այդ թեմային ես տասնյակ անգամներ անդրադարձել եմ, ասելով հետևյալը, որ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել են Ալմաթայի հռչակագրի հիման վրա եւ սահմանազատում են իրականացրել Ալմաթայի իմիջայլոց իրավական պարտադիր ուժ ունեցող թուղթ կա, որ Ալմաթայի հռչակագիրը երկու երկրների սահմանազատման բազային հիմքն է եւ այն ինչ 100 անգամ ասել եմ խորհրդային Հայաստանը, հանկախ Հայաստանը հիմնական երկրի խորհրդային Հայաստանի, խորհրդային Ադրբեջանը հիմնական երկրի հանկախ Հայաստանի հետ, անկախ Ադրբեջանը խորհրդային Ադրբեջանի հետ։ Հիմա այսօր կան հարցեր եւ անկլավների թեմայից մենք չենք կարող հրաժարվել մի պարզ պատճառով, որովհետեւ մենք ինքներս ունենք անկլավ Արցախաշենը։ Այսինքն հրաժարվել դրանից չեմ կարող հրաժարվել, որովհետեւ եթե որևէ մեկը հրաժարվի, դա քրեական պատասխանատվության հիմք է, ոչ մեկ չի կարող Հայաստանի ինքնիշխան տարածքից հրաժարվել։ Այդ պարզա որ դա այնց պարզ թեմա չի եւ հա որևէ նախ ասեմ որովհետեւ թեմա քննարկվում է, որևէ պայմանավորվածություն, որևէ այսպես ասած ռազմավարություն, որևէ հայեցակարգ այդ հարցի լուծման հետ պայդրությամբ չկա։ Բայց նաև կանոնակարգը սահմանում է դեպքեր, որ պետքա հնարավոր է նաև տասնյակ անգամներ ենք խոսել։ Պետքա նայվի, թե այդ հարցին մենք ոնց ենք մոտենում։ Ես չեմ խոսում անկլավների թեմայի մասին, ես խոսում եմ Հայաստանի ինքնիշխան տարածքների վերադարձի մասին եւ սահմանազատման թեմայի հետ կապված, ես խոսում եմ Հայաստանի ինքնիշխան տարածքի մեր վերահսկողության ներքո վերադարձի մասին։ Եթե սահմանազատման ընթացքում ինչպես կանոնակարգով նախատեսված է որոշ օպտիմալացումներ կլինեն, այդ կարա եւ լինի։ Եվ դա եթե լինի, կլինի բաց հրապարակային թափանցիկ։ Մի բան հստակ է եւ աներկբա սահմանազատման արդյունքներով Հայաստանի Հանրապետության տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է։ Սա երկաթյա տրամաբանություն է, ուրիշ տրամաբանություն չի կարող լինել։ Այն մնացածը, որտեղ կանոնակարգում էլ նախատեսված է ճանապարհների խնդիր կա, ենթակառուցվածքների խնդիր կա, միացումների խնդիր կա եւ այլն եւ այսպես շարունակ։ Այսինքն դա սահմանազատման ընթացքում կլուծվի։ Ինչ վերաբերվում է պատերազմի ձեռց, այդ մեր ամենամեծ խնդիրը այն է, որ մենք չենք հասկանում, որ մենք պատերազմի մեջ ենք եղել 2020 թվականի սեպտեմբերի 29-ից առաջ 1991 թվականից պատերազմը անընդհատ է եղել, պերմանենտ է եղել։ Ամեն տարի մենք զոհեր ենք ունեցել եւ վիրավորներ։ Ամեն տարի մեր տների վրա կրակոցներ են եղել։ Ամեն տարի։ Եվ էսա տեսեք, երբ որ բազիսային սկզբունքները չեն ընկալվում, ամբողջ իրականությունն է խեղաթյուրվում։ Սահմանամերձ գյուղերը տանք չի եղել, պատուհան չի եղել։ Այսինքն դուք տեսել եք, ասենք օրինակ Տավուշի մարզի Մովսես գյուղի տների պատուհանները եւ տանիքները։ Այսինքն ես պատերազմ եմ հրահարել 2020 թվականին 19-ին, 19-ին, 18-ին, 17-ին, 16-ին, 15-ին Հայաստանը պատերազմի մեջ է եղել։
Նորություն է սա ձեզ համար։ Ամեն տարի մենք զոհ ենք ունեցել։ Առաջին օրացուցային տարին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտի բերումով զոհ չի եղել օրացուցային առաջին տարին 2025 թվականն է։